Ողջույն բարև ձեզ իմ բոլոր բաժանորդներին, հետևողներին, ովքեր բաժանորդ չեն ապրում, թե անցնում ենք հենց հիմա։ Այսօր մենք կնի հերթական միզոնից մեկը ու կբացվի 4 փաթեթներ, դա ես մեկի մեջ կարող եմ ասել, ինչա շոր, հագուստ։ Այս մեկի մեջ ինքը ասես կատողներով իրար հետ դրված է, կեին փաթ կարող ենք ասել, բայց մենակ հենարանը, որպեսզի հարմար բռնվի հեռախոսը։ Մնացածները չգիտեմ, եկեք, դա ես մեկ մեջ հասած միջուտերի է, հա, եկեք սկսանից սկսենք, փաթեթեն ինձ շուտ են գալի, ես ինչ վատվացեցի, հա, ու վիդյոն եք հանած մի կնել կշատանա, ահան, տեսեք, ականջողեր են, մոտավորապես ձևով ցուստամ, ինքը այս ձևով, հա, այս ենց պատրաստված, ու մի խոսքով իր մնացածը, ասում են քարերը բոլոր։ Դες հա պատվերը, պատվերել են միջոցով AliExpress, սա AliExpress-ից է պատվիրած, այսպես բաներ բաները։ AliExpress կայքից նշեցնեմ, որ դուք եք կարող եք գնում եք կատարել ի միջոցով։ Ես մի անգամ մի կարճ հատված ասեցի, թե ինչ կլինի, եթե ձեր պատվիրած ապրանքը չգա կամ ջարդած գա։ Պատվերներ նորից կարամ ասեմ, մի հատ առանձին հետո վիդեո կնեք։ Այսինքն առանձին վիդեո չէ, այդ ուղղ միացում կանեմ ու բոլոր հարցերին կպատասխանեմ, թե ինչու չեն կարող բոլորն էլ պատվիրել, այսինքն բոլորն էլ կարող են սեղմել կուպից իջած կամ eBay-ով, BuyItNow կամ Amazon-ով, չգիտեմ, ամեն ձևով կարող են այդ անելը, բոլոր կարան, դրանից հետո նա դժվար, այսինքն անգլերենի չիմացություն, լիքը մարդ անգլերեն չիմանալով ուղղակի պատվիրում է, այսի խնդալու է, էլի ուղղակի, այսինքանից խնդալու է։ Ահա, տեսնում եք սա ինչա, սա շատ հետաքրքիր բան է, թիթեռների նման է, հիմա նայենք, այն լույսերով թիթեռները, ովքեր բաժանորդ են, կիմանան, ովքեր որ առաջ անգամ են հենց հիմա այս վիդեոն տենում, մի չվերջ ուրեմն նայեք, տեսեք սա, ուրեմն ոնց է հիմա աշխատելու, հիմա բացեմ, ու ահա այսպես, սա երևի հետևից, հա, պետք է դրվի, հա, թե, հա, էլի, այսպես, ու ոնց ենք միացնում հիմա իրան, հա, պետք է լույս վառի, բայց ոնց են միացնում, ինչ է կանից, հա, հեսա, վայ չէի նկատը, հենց իրա վրայա, ահա, տեսեք, այսպես միացնում ենք, ու ինքա այսպես լույսերա վառում, հետաքրքիր, բավականին հետաքրքիր ձեր այն դա, մութ հատվածում են շատ գեղեցիկ հաստատ երևա, մենը փորձում ենք կանաչի հետ, ու տեսնենք էլ իրանց այդ տարբերությունները, այսպես ասաց, ծավակի հետևից դրվում է, հա, այսպես, ուղղակի ես մեկը մնցում մի քիչ դժվարում, բայց մտնում է, ու այս մեկը ոնց որ թե նստած է մի քիչ, հա, բայց որ փոխվելը ոնց պետքա փոխվի, պետքա բացվի, այս մեկը ուրեմն մի քիչ նստած է բանը, իր լույսերը երևում է, էլի, թե չէ հենա, լավ, լեկիք մի հատ էսի փորձենք հլ առաջնահերթ դնենք մեջը, ու միացնենք, բանով ոնց է հավ, որ բարվավ ուժեղ, հա, հեսա, հա, պետք է ուղղակի սեղմեվի կողքից էլ իրան, այդ դզվելու է, այլին ես չի լինելու, ահա, մի խոսքով, ահա, տենում ենք էլ ինչ ձևով արվում, ուղղակի պետք է ինքը մի քիչ սեղմեվի իրար, հա, երբ ինչ-որ թե թուլ միացում ունի իրա մեջից, հասկացանք, ինչ-որ շատ տենց լուրջ խնդիր չի, դե լա, մի խոսքով երկուսն էլ վաճարքի համար են, տեսնում ենք իրա գույները, այս մի քիչ ուղղակի համատած են մեկի անհաջող մոդելեր, հիմա էլ լույսը չի միանում, կամ միանում չեմ մանում, լա, մի խոսքով սա տեսնում ենք արդեն ինչ ձև է վառվում, շատ գեղեցիկ է ինքը, սենյակում օրինակ երեխայի փոքրիկ դնելու համար, սա շատ հարմար իրա, դե սա դնում ենք մի կողմի վրա ու շարունակում ենք մեր վիդեոն, սա վաճարվելու համար են, վաճարքի համար, ովքեր ցանկանալ գնել սրանք,
Կապաստանի մեջ վիդեոյի ներքևում հողումներից որևից է մեկը, ուղղակի այս մեկը մի քիչ տենում ենք, էլի, մի քիչ նայեք անհաջող մոդել է այս մեկը, եկի մի քիչ էլի կոտրված էլ է, դե ուրեմն սա չի վաճառվի, կամ ուղղակի այն մեկի հետ մի գնով, այսպես ասած, բայց տեսեք այն, այ հիմա վառվա օրինակ, տենում եք, ահա, հիմա այսականից վառվա, ու կանանքեսի դնենք, տեսակ մեղավ, այսինքն ոչ մի խնդիր չկա, այս աշխատող բանա, ուղղակի զուտ պետքա մի քիչ սխմում էր կողքից, ու բայց դժվար էսի, այսպես արանք չգեմ ես մեկ ուներ, հա պաստոնը սա այլ ունի, լավ ուղղակի ինձ էր թված է, երկուսն էլ աշխատում են շատ նորմալ ու իսականից շատ գեղեցիկ է երկուսն էլ, այս միասնելն է իրանց մի քիչ ոնց որ դժվար է դառնում գնալով, մի օպե, նախ ոչ մի ձևով չտեղեկացված շարունակում եմ իմ վիդեոն, պետք է նախ սեղմել իրան մի քիչ, ու սեղմելուց հետո նոր իրան բրդում ենք մի քիչ ուրեմն դեպի հետ, ու ինքը միանում է, տեսեք այսպես հետաքրքիր ձևերով, մի խոսքով վաճառքի է, ովքեր ցանկանում են գնել գիտեն ինչ անեն. Ու մենք շառնակում ենք մեր վիդյոն, նատ լուսը վառում ենք, հարմար ենք տեղավորվում, ու եկեք հիմա բացենք տեսնենք սրա մեջ ինչ շորա եկել, այսինքն սա շոր չի, նոր հիշա, անոմը տեսեք սա, ոնց անվանեմ սա, սա պատեր է, իմը չի, պատեր էլ են միջոցով իբեից, չէ ալի եքսպրսից սա, նրանք բոլորը իբեից էր, այս մեկը իբեից էր, ինչ ասեմ, ինչ կարամ ես իրա մասին ասեմ, իրա մասին կարամ ասեմ, որ ինքը սևա, պատվիրած ալի եքսպրեսից, թազայի հոտը գալիսա, ճկվող, ու մի խոսքով սրանիցա, այսի անցանք, այդի մեր խելքի բանը չի, շառնակում ենք վիզյոն, հիմա տեսնենք այս այն սկսում բացել, ահա, տեսեք, տեսեք, իրան շատ է, բոլորը սպասում են իրենց գնորդներին, ինչ բատ ռեկլամում չէ անում, ահա, տեսեք, բաց ենք ենց մեկը, ու եմ նարում ենք ինքը ոնց է աշխատում, ահա, այս ձևով հարմարավետ, կոմֆորտ, ու ինքը իրան պետք է ուղղակի բացել, ոնց որ այսպես նկարին հեռախոսը այսինքն հարմարացնում ենք, ուրեն մեր այֆոնը հասած ուստը, լավ այֆոնը չգթա, պլանշետը գթա, հետ այֆոնը ուղակի iCloud ընգացա, դետ գիրեմ դրա կոդն էլ չի բացվում, հետի մի քանի անգամ վիդյոներում ես ցույց եմ տվել, բայց ուղղակի զուտ ցույց եմ տվել, թե չէ մեր տան մեջ iPhone ընդհանրապես Apple ոչ մի բան չկա, չենք օգտագործում, էլի, տեսեք, սենց բացվում է, ու ինքը դառնում է այսինքն, սա R, այսինքն աչ, հիմա մյուսը, սա էլի նույն ձևով քաշում ենք, բացվում է, ու սա արդեն բնականաբար ձախ, հիմա նայք, բայց պլանշետը կբռնի սրան չարում անում է, պետքա փորձը բիելի, այսինքն իրարենք այսենց ենք միացնում, չէ, էլ չի բացվում, էլի մաքսիում մեզ քանա ինքը բացվում, հեռախոսը ուղակի դրվում է վրեն, ու ինքը դառնում է հենարան, հիմա մի հատ էլ ես վերջնական երևի մի հատ էլ նայեմ տենամ ուրա, լավ դե համենայն դեպս իմացանք, որ 7 ձյունանոց պլանշետի հիմար չի լինում սա, տեսնում ենք, մի քիչ ինքը խաղումի, փորձենք դնենք ոնց կանանք ավելի նորմալ ձևով օգտագործել, հա ինքը այսինքն պետք է սենց խաղա, ինքը տենց ձև չունի էլի, հա որ պետք է ստաբիլ մնա, հեռախոսը դրվում է այսենց, հա, վսյո այն է, տեսեք, ու ինքը այսենց դարվ, տնում ենք, այսինքն զուտ հենարան, որպիսի կարողանան խաղալ, իրականում էլի հարմարան, ես չի հարմարը, չի ու մի քիչ ինքը խաղ ունի, այսենց խաղել խաղալու համար, պոնզա, սրանք բոլորն էլ վաճարք են, ովքեր կցանկանալ գնել սրանք, ես շատ եմ ասել, և որ իմ մոտ նախ շատ քիչ է ապրանքները, շատ քիչ ժամանակ են մնում, ոտեր իսականից շուտ է վաճարվում, հետք է լուղ կովալ չի,
Mich aus Kokani hima testum ek kani arka mek erkus irek chors hinga shut shut kirum ek u versnum ek irakanum shat harmar baneren aisun sinem geretsik tuperov anhans de aisor videom sa er hetevum ek edge bolor norutyunerin khagarkutyunerin videonerin kan vor ramatats shatamalu a de es testum inch hajort videom es naev amenaverchum aisun tsustam amenaverchum el naev hima tsustam te inke vonts ais amen inchits eto havakvum Անում ենք հեռախոսը, առանձնացնում ենք իրանց, սեղմում ենք, իջացնում ենք, ու վերջ, այսինքն, այսինքն շատ հեշտ ձևով։